Ես իհարկե տպավորված եմ այն ինչ որ տեսնում եմ այսօր այստեղ եւ տպավորված եմ նրանով ինչ որ տեսել եմ 3 եւ 3 չի առաջորդը։ Թուրքմենստանի կառավարության հարգելի ներկայացուցիչներ, համասարանի հարգելի դասախոսական կազմ, ռեկտոր, սիրելի ուսանողներ, ինձ համար հաճելի հատկապես այս միջավայրում գտնվել։ Ես ինքս բավականին երկար դասախոսական փորձ ունեմ եւ միշտ պատե առիթ օգտագործում եմ, որպեսզի հնարավորություն ունենալ հանդես գալ ուսանողության, նաեւ դասախոսական կազմի առջեւ եւ այս հնարավորությունը օգտագործել սովորաբար ներկայացնելու իմ երկիրը, Հայաստանի Հանրապետությունը, բայց նաեւ ինչու՞ չէ անդրադառնալ ավելի գլոբալ խնդիրներին, որոնք վերաբերում են հիմնականում տնտեսությանը եւ այսօր իմ նպատակներից մեկը հենց դա է։ Բայց մինչ այդ ուզեմ մեկ անգամ եւս անդրադառնալ այն պատճառին, որի առթիվ մենք գտնում ենք այստեղ, խոսքը վերաբերում է Մահդի Կուլի ֆրագի 300-ամյա միջոցառումներին։ Ես հավատացնում եմ ձեզ, որ դուք բոլորդ պետք է շատ-շատ հպարտ լինեք, որ ունեք նման հարենակից, որտեղ ինքը կարելի ասել ոչ միայն ձերն է, այլ համամարտկային է եւ բոլորինս է։ Եվ գլխավոր միջոցառման ժամանակ պարզվեց, որ բոլոր երկրների ղեկավարները, ովքեր հանդես են գալիս իրենց ողջունի խոսքով, այդ երկրներում թարգմանված է Մահդի Կուլի ֆրագի գործերը։ Բոլորը լավատեղյակ են եւ նաեւ լավատեղյակ լինելուց բացի հնարավորություն են տվել իրենց երկրների քաղաքացիներին, իրենց երկրների ժողովրդին ծանոթանալ ավելի մոտիկից, իմանալ ով է ֆրագին։ Մենք հայերս այդ բախտին արժանացել ենք առաջին անգամ դեռևս 1958 թվականին, երբ որ թարգմանվել է առաջին անգամ։ Իր ստեղծագործությունները երկրորդ անգամ 83 թվականին է եղել եւ հաջորդ անգամ 2014 թվականին է հրապարակվել եւ այս անգամ արդեն այս գիրքը հրատարակվել է հենց 300-ամյակի կապակցությամբ։ Եվ ես կարող եմ ձեզ ասել եւ վստահեցնել, որ Մահդի Կուլի ֆրագին ոչ միայն ձերն է, նաեւ Հայաստանինն է, հայերինն է, հայ ժողովրդինն է եւ այս բանաստեղծությունները կարդալուց, եթե անունը չգրվի ումն է, հավատացեք, որ շատերս կասենք, որ իսկապես ինքը մերն է։ Ես առումով ողջունում եմ ձեզ մեկ անգամ եւս 300-ամյա այս տարեդարձի կապակցությամբ, նաեւ շնորհակալություն եմ մեկ անգամ եւս հայտնում Թուրքմենստանի ղեկավարությանը, այս գեղեցիկ շատ արժանի Մահդի Կուլի ֆրագին միջոցառում անցկացնելու համար եւ իրականում այս միջոցառման ամբողջ իմաստը կայանում է նրանում, որ մեկ անգամ եւս նշել, որ մարդիկ ավելի շատ ունակ են ստեղծագործելու, ունակ են խաղաղ միջավայրում ապրելու եւ մենք երկրի ղեկավարներս պարտավոր ենք հանուն հենց մեր քաղաքացիների, ինչու՞ չէ, հանուն նաեւ մարդկության ապահովել խաղաղ այնպիսի միջավայր, որտեղ կարողանան մարդիկ ստեղծագործել, գրել եւ այդ միջավայրում էլ, որ հենց կծնվեն Մահդի Կուլի ֆրագիները եւ նաեւ վստահ եմ, որ այստեղ նստած երիտասարդներից ոմանք կամ շատերը իրականում կդառնան իրենց հայրենիքի արժանի զավակներ եւ որոնց մասին հետագայում մարդիկ սկսեն հիշել, գրել։ Ես կասկած չունեմ, որ ձեզնից մեկը այդպես է լինելու։ Շնորհակալություն։